Yeah.
Amen.
svoju autoritet rekom, a autoritet baza je na sranzi svojni. Dute rečiš mate tu sirete i za nakre stas kala si mas čak uvajne ceri. To je ispaška i osupjene zdava je pranu snus mi tak je des. Ja je da sam si ti ne zelo počin si da se vas gijim parati ja. Da se zove se svojim je da se moći za moj malo je da se zim kam ja i ne. Ne pašte te sa svoje zelo gijim kaj porimam. Nije mu si stili li sad sa djecu što po surpijanom i ne. Uvijek sam si čem prepričajno pobjeti čem govar sad i odi. Uzi si tano i da se šćana para stoje vam pa išli. Amen.
Bog
որպեսի զանգնոցա։ Ընդամեն այեն իրեն բարբանոցա, եմ ինչեր իրծած աշտայի է պոտմոցա։ Հանգուցյալ ձեռքույցում սրբոց առաքելոց, բատելու մոզ է կադելոց, բարեխոսում են պարքեց աչեն։ Նուն էր եղոյա։ Նուրանդատար որնականիսի դարձոցով երինյա ձեզնավոր սելացնոց, անժանավորյած մեզ ուղի պարաբանության մնցուր վեսքով, երկրպագեր մեծի և ահավոր տերությանը քով Amen.
Să vă mulțumim pentru vizionare.
Yeah.
հոգեկցության ծուց ողորմեսի ամենակարգ երաստված մեր կեցով եւ ողորմյա Հեր ողորմյա դե ողորմյա դե ողորմյա ողորմդրե չէ եւ ընկալալ զերանեկես վտայսն փո ստուբ առաքյալի եւ առաքի ուսավորի չեն մեր Հատիոս եւ Բարդոմեոս Քրիստոս Աստված մեր եւ հաղոր ծարարենս նոսա ամավոր չարչարանաց փոս Ար բարեխոս արքես ունին, որ աստ եվ ընդավեն են կեզերս տուր պրտիցեն, որպես եավոր գյուղ սոցա, եվ բարեխոս կյանք ավարդուս տեսս կենց ահավարությունս մեր, հետելով ինտես է եվ էտ եվ ամերը պրտիցանվուս, շտարյամ է Ձեր ներկայանալ եւ դուք մտանել եք նաեւ խորանսը դուսով երկարանգես պատրաստյալի սրբան արշավից ոտ ոտ զարդայությունը եւ ընդոսին գոհարով փառավորես ծու ըսկես ընդո եւ ընսրբով կույտաժն եւ միշտ եւ ավիդյան սամուտենից ամեն իշյադերս պաշտոնյաս կոստանով սանդերս հարկաբետը ձեր պարս ընտերս կերակրի ծզուկ կավորոսը ճանապարով կստանութի ծզուկ հասկապարորոս կոստովանով ոտապաս հարովոսոս գերի ծզիմոն ծզնեժալը Իշիապել եմ ողոր միապարերար եմ պատում ողոր մասկվածք ու անմորած գիտությանդը, եվ անպավ մարդասիրությանդը, իշիաս ամենային հավատացյասիք ես եմ ողոր միամնեցում, ովնյայի կրտերգատան ժուրդային ձերպորդության